Իսկ այսօր բանալի է նախագահի ծառայության ձեր դողը։ Մեր ոլորտում դեռևս շարունակում են դեորակի հետ կապված ուսումնասիրությունը, դրանց ամփոփ կանդրադառնանք երևի մեկ շաբաթ տասը։ Այսօր օրինակ ես ոչինչ բացառել չեմ կարող, բայց նաև հաստատել։ Այսօր կոնկրետ հարցեր խոսքը վերաբերում է ռիսկի ներդրման մեկ դեպքին, եւ որը կանխվել էր ֆինանսների նախարարության կողմից։ Մնացած հարցերը դեռ ուսումնասիրում ենք։ Շնորհակալություն։